Խնդիր առաջին։ Քաղաքական նպատակը նշված նախագծի հետեւյալն է. Ժամանակավոր սառեցնել բոլոր հարաբերությունները, որպեսզի կարողանանք միջև սեպտեմբերի 30-ը, մենք արդեն ունեցել ենք բազմաթիվ քննարկումներ, այդ թվում քաղաքական ուժերի, այդ թվում այսպես աշխատանքային խմբի մասնագետների, եւ ես հույս ունեմ, որ դեմ շարժման հետ էլ մենք կարողանանք քննարկումները կազմակերպել։ Հետևաբար, օրենքի քաղաքական նպատակը հետեւյալն է՝ ժամանակավոր սառեցնել, որպեսզի հետևանքներ չլինեն մինչև վերջնական որոշումը։ Սա առաջին։ Երկրորդը, ժամանակավոր սառեցման հիմքում մենք ունենք մեկ բաց տեղ։ Ես ինչպես դուք կարծում եմ կրայեցիք, ես իմ հարցերը պարոն նախարարին կարողացա այդ բաց տեղը բոլորին ցույց տալ, որպեսզի գաղտնիք չլինի։ Ես եւ պարոն նախարարին եմ խնդրում, եւ հանձնաժողովի նիստից հետո ես խնդրեմ վարչապետին, որպեսզի մենք մեկ անգամ եւս քննարկենք, մինչեւ առաջ երկրորդ ընթերցումը, մինչեւ ամսի 29-ը ժամանակ ունենք, այնպիսի օրինագիծ ունենանք, որ բոլորիս համար լինի հասկանալի եւ չմնա բաց տեղ։ Սա ես առաջարկում եմ, եւ խնդրում եմ իմ առաջարկը հիմք ընդունեք, եւ երկրորդը, ես առաջարկում եմ եւս մեկ որոշում, օրենքի քննարկման հետ կապված հատուկ որոշում, որպեսզի օրենքը մենք շուտ կարողանանք ուժի մեջ մտցնել, դրա համար հանձնաժողովը առաջարկում է առաջինից երկրորդ թերցման ռեժիմը 24 ժամի ընթացքում, քննարկման ռեժիմը 24 ժամում անել, որպեսզի ամսի 29-30-ին, այսինքն մայիսի 1-ով մենք ունենանք օրենք։ Եվ խնդրում եմ հանձնաժողովին վստահել այս գաղափարը, որ կփորձենք պարոն նախարարի հետ, մենք պարոն վարշապետի հետ մի բաց տեղին լուծումը գտնել։ Ընդամենը մեկ բաց տեղ ունենք ընդհանուր նպատակին հասնելու համար։ Ես կարծում եմ, որ շատ հստակ ներկայացվեց մեր և քաղաքացիական հանրության պահանջը։ Այս փուլում 3 հիմնական հարցերի պատասխան նախագիծը չի տալիս ցավալիորեն։ Առաջինը, որ դատարացվում է որևէ պարտադիր գանձույթ, որևէ գործատու իրավունք չպետք է ունենա աշխատողի գումարները պահել։ Երկրորդ, պահված մինչ այժմ պահված գումարները քաղաքացիներին պետք է հնարավորություն տրվի հետ վերադարձնելու։ Եվ երրորդ կարևոր հարցը, պետք է մոռանալ հետ այսու պարտադիր կուտակային բաղադրիչի մասին։ Ես հույս ունեմ, որ եւ նաեւ պարոն Հակոբյանն էլ ընդունեց ստեղծության մեր այդ առաջարկը, որ մինչեւ առաջին դերձման քննարկումը կառավարությունը փորձի ինքն էլ քննարկի եւ կոմպրոմիսային լուծում լինի։ Այլ տարբերակ ուղղակի բացառում եմ։ Հակառակ դեպքում մենք ստիպված ենք լինելու արտահերթ նիստով փորձել այս հարցը լուծել։ Պաստորին, դեռ այս պահը ստորագրել հավաքը այնուամենայնիվ կասեցվել էր, այո։ Դեռ հիմա քննարկումը գնում է քարիակի շրջանակներում, պարզ կլինի իրենց նիստից հետո։